Manukian ընկերությունը ներկայացնում է. Ջազը և Գյումրին նախագիծը 1 տարեկան է։ Համեստ տարեգրությամբ, բայց հարուստ կենսագրությամբ նախագիծը Գյումրիի այսպես կոչված ջազային պատմության մեջ նոր փուլ ազդարարեց։ Սակայն սկսենք սկզբից։ Գյումրիում ջազային պատմության սկիզբը համարվում են 60-ական թվականները, երբ ստեղծվեց առաջին բիգ բենդը՝ գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Հենրիկ Մխիթարյան։ Նվագախումբը գործել է մինչև 1978 թվականը և կոչվում էր Ծիծեռնակ։ 1970-ական թվականներին ստեղծվում է ևս մեկ բիգ բենդ՝ Հարություն Սյուքյասյանի ղեկավարությամբ, որը հետագայում նույնպես վերանվանվում է Ծիծեռնակի։ 2012 թվականին տրվեց Ջազ և Գյումրին նախագծի սկիզբը։ Նախագիծ, որն իր վրա վերցրեց մեծ պատասխանատվություն Գյումրիում վերականգնելու ջազային գեղեցիկ ավանդույթները։ Նախագիծը սկսվեց իր առջև ունենալով բազմաթիվ հարցականներ, սկսած ունկնդիրների անհրաժեշտ լսարանից մինչև ծրագրված համերգաշրջանի իրագործումը։ Առաջին համերգի ժամանակ գերնպատակը հասկանալն էր, որքանով է տեղին ու ժամանակին այս նախագիծը, որը սկզբից ևեթ ջազմենները կոչեցին ռիսկային։ Հարցերի պատասխանները չուշացան։ Սկզբի համար, մեկ տարվա համար ինք արդեն հաջողված, ինք արդեն եկել եմ, արդեն խոսում են այդ մասին, գրում են այդ մասին, սպասում են, որ նորից կրկնվի, դա զգալի է, հասարակության մեջ դա զգալի է։ Ինքը հնարավորություն է տալիս մեր երիտասարդներին, հատկապես երիտասարդներին ունենալ ընդրության հնարավորություն, որովհետև այսօր գիտեք ինչ, մեր երաժշտական աշխարհը հեղեղված է տարաբնույթ երաժշտությամբ և տեսնում եք, շահում են այն ուղղությունները, որոնք որ անընդհատ հնչում են։ Համոզված եմ, այս նախագիծը շարունակություն կունենա, քանի որ արվեստի յուրաքանչյուր ճյուղում պիտի պահանջես, եթե պահանջես, ուրեմն կլսես։ Ինչ եմ ուզում ասել, որ նման երաժշտություն շատ երկար տարիներ մեր Գյումրիում չի հնչել։ Երբեմն մենք մտածում ենք, որ ժողովուրդը չի լսում, դրա համար էլ չի հնչում, այսինքն եթե մենք հնչեցնենք, ուրեմն արի տես, որ ժողովուրդը պարտադիր կլսի։ Նախագծի մասին չեմ կարող խոսել որպես հասարակական հանդիսատես, որովհետև ի սկզբանե են նախագիծը ոգևորել է, ի սկզբանե նախագծի կարևորությունը մեծ է եղել այս քաղաքում, այսօր գիտեք, այս համատարած մշակութային անճաշակության մեջ, համատարած գործության մեջ, ինքը շատ կարևոր գույն է բերել քաղաքին, ինքը մեկ տարվա ընթացքում գտավ իր տեղը, ունեցավ իր հանդիսատեսը։ Նախագծի մութ գործելը ստիպեց հայ ունկնդրին ավելի կենտրոնանալու հայկական ջազի վրա, հայկական ջազի պատմության վրա, ու չեմ վախենա մի ամպագորգոր հայտարարություն անել, որ ջազ երաժշտության քարոզումը մեր հայ մշակույթի լավագույն ավանդույթների պահպանումից է, որովհետև ամբողջ աշխարհում հայկական ջազը տարբերվում է իր գուներանգով, իր ոճով և իր տեմբրով։ Այդ նախագիծը սկսեց թապառնել, թապանիվը սկսեց պտտվել ու շատ շատերը Գյումրիում սկսեցին այդ երաժշտությամբ զբաղվել, լսել, ջազ լսելը կուլտուրա է, մեծ կուլտուրա է, մենք ի վիճակի չենք ոման ջազ պարտադրել, բայց ես ուրախ եմ, ուրախություն մեզ, մեր երիտասարդությունը սկսեցին նվիրվել ջազին։ Յուրաքանչյուր հաջորդ համերգը վկայությունն էր այն բանի, որ իրականում մեր ունկնդրի հարցում հաճախ առաջնորդվում ենք կարծրատիպերով, թերագնահատելով լսարանի ճաշակը։ Կարևոր հարցերից մեկն էլ հենց լսարանին էր վերաբերում, այն իրականում գոյություն ունի, թե ոչ։ Այստեղ բացահայտվեց անսպասելին։ Պարզվում է, ջազի սիրահարները պարզապես հարմար առիթի էին սպասում, որ հայտնեին իրենց գոյության մասին։ Ավելին, շատ արագ նրանց շարքերը համալրեցին նաև երիտասարդները, այն էլ ովքեր կատակով ավելացնում են գյումրեցիները։ Այն, որ արդեն մեկ տարի է դուք ծավալում եք այդ գործունեությունը, դա նշանակում է, որ քաղաքը ունի ջազ լսելու պահանջարկ, այսինքն Գյումրիում շատ են այն մարդիկ, ովքեր որ ջազի սիրահարներ են, և կարծում եմ նաև կային նաև այնպիսի մարդիկ, ովքեր որ չէին լսել երևի իսկական ջազ, և լսելով ձեր այս նախաձեռնության շրջանակներում ջազը սկսեցին սիրել,
Եվ ես շատ ուրախ կլինեմ, եթե հնարավորին վիճակագրություն տանել եւ պարզել, որ ասենք X քանակությամբ ռաբիզ երաժշտություն լսող մարդիկ այսօր ջազ են լսում։ Այնտեղ մի հատ հետեւի բան շարքը մի հատ մասա կար, որը մենք անվանում ենք ռաբիզ մասան, ինձ քե շատ զարմացա իրենց տեսնել այնտեղ, որ իրենք ուրիշ ճաշակ ունեն երաժշտական, բայց ամեն դեպքում այնտեղ էին։ Դա ինձ թույլ է տալիս մտածել, որ երբ որ մենք պիտակավորում ենք, որ իրենք մյուս երաժշտություն չեն սիրում եւ այլն, ուղղակի ալտերնատիվը չի եղել մարդիկ գիտակցեն իրենք տակ սիրեն, թե չեն սիրը, ինչ որ ունեցել են, դա լսել են երևի, որովհետև մինչև վերջը մնաց այդ մասը, հետևի շարքը, երկու շարքը, մինչև վերջ նստած մնացին երեխայքը ու շատ հավեսով են լսեց են, այնպես չէր, որ ուղագի դիպված էին նստել, կամ իրենց վարկը, այնպես չէր, որ ինչպես սովորաբար լինում է մեր վարկերում, հետևի շարքերում գորոսներ խոսալ կամ ծիծաղել, շատ լուրջ նստեցին, լսեցին։ Կենդանի հնչողականության կարոտը բոլորս ունենք, եւ այդ առումով շատ բնական է, որ դա այդ հանդիսատեսը կար, պոտենցիալ կար, եւ շնորհիվ ուրեմն այդ նախագծի գործնեությանը այն ցույց եղավ, այն սկսեց հաճախել, այն ունեցավ իր օազիսը, որը շատ կարեւոր է։ Քիչ էր միջին տարիքը, բայց կուզենայի միջին տարիքը շատ լիներ, որովհետև երևի մեր մեջ կուլտուրայի չի ձևավորված սովետական շրջանից, որ ճազ լսենք, որովհետև ընդամենը ճազը գիտեինք Արդասամանյան մի քիչ կծկդուր հաղորդումներից, կծկդուր հաղորդակցուներից, ճազը գիտեինք միայն Տատևիկ Հովանիսյանով սովետական շրջանում, ու ճազ չգիտեինք այլևս։ Համերգի ներկայում գտնվել եւ տարբեր հասարակության տարբեր շերտեր էին, եւ դա շատ ոգեավորիչ էր, եւ կային նաեւ արվեստի ձեռու մարդիկ, եւ կային երիտասարդներ, եւ կային նաեւ բժիշկներ, որոնց շատ ուրախացրեց, այսինքն ինքը հասանելի է բոլորին։ Հենց առաջի համերգը մենք կոնկրետ չենք մտածում, որ կունենանք բավականին շատ ունկնդիր, լեպեցուն դալիջենք ունեցե, առաջի համերգից հետո նաեւ մտավախություն կար, որ ուղղակի հանդիսատեսի մի մասը ուղղակի ձևի համար եկե, որպեսզի ինքը ասի, որ ես չազ համերգիմ գնաց է, բայց արդեն 5 համերգների ընթացքում զգացինք, որ հանդիսատեսը համարյա չի փոփոխվում, նույն հանդիսատեսն են, ավելի շատանում է, քան սպակսում է, այսինքն հասկացանք, որ կա Գյումրում այդ ունկնդիրը, կա ճազասեր հասարակություն, տարիկային տարբերություններն է շատ ուրախալի, որ սկսած 16-17 տարեկանից մինչև վերջացրած 70 տարեկան ունկնդրենք մենք ունեցել մեր համերգներին։ Յուրաքանչյուր հաջորդ համերգը մնալով ժանրի սահմաններում էականորեն տարբերվում էր նախորդից։ Համերգի կազմակերպիչները ցանկացել էին հնարավորինս բազմակողմանիորեն ներկայացնել երաժշտության այս ուղղությունը՝ ջազային ստանդարտներից մինչև էթնոջազ։ Չնայած բազմազանությանը, բոլոր համերգները միավորում էր բարձր պրոֆեսիոնալիզմը։ Դրա մասին էին վկայում բենդերի անվանումներն ու ջազմենների անունները։ Գյումրեցում տրված այդ հնարավորությունը շատ էժան տոմսերով գնալ դահլիճ, լսել բարձրակարգ արվեստագետներ, որոնց մենակ ներկայությունը այս քաղաքին մեծ պատիվ է։ Համերգները բավականին ազատ եւ անմիջական մթնոլորտում էին անցկացվում, այսինքն ոչ ֆորմալ միջավայր էր, որը թույլ էր տալիս հանդիստատեսին որոշակիորեն շփման մեջ մտնել այդ աստղերի հետ, համերգին ներկա մարդկանց հետ, եւ այդ անմիջականությունը բերում էր նաեւ ջերմ մթնոլորտի։ Հնարավորություն է տալիս մեր երիտասարդներին շփվել համաշխարհային արժեք ունեցող երաժիշտների եւ ամեն կարևորը ջազի հետ։ Ջազը մենք գիտենք, որ սա դասական է, սա այլ աշխարհ է, սա կուլտուրա է, սա հոգեբանություն է, սա էներգետիկա է, որը որ անպայման պետք է ստանա մեր քաղաքացին, որպեսզի նրա մոտ դաստիարակվեն այլևայլ ավելի ճիշտ բնավորության գծեր։ Հնարավորինս մենք աշխատել ենք հրավիրել այն խմբերին, այն ջազ բենդերին, ովքեր Հայաստանում եւ Հայաստանից դուրս ճանաչված էին, եւ աշխատել էինք այնպես անենք համերգների տարբերությունը, որ ջազի ոլորտում տարբեր ոճեր հնչեին, դե Լևոն Մաղասյան, Արմեն Տունջյան, Միկայել Ոսկանյան, Երվանդ Մարգարյան, Վահագն Հարապետյան տարբեր ուղղություններ ունեին։ Պարզվում է, անսպասելին վերնշվածով չսահմանափակվեց։ Այնինչ համարվում էր, այսպես ասենք, մայրաքաղաքային մենաշնոր, զիջեց իր դիրքերը կարծրատիպերի հարցում։ Ջազմեններն էլ փաստեցին, գյումրեցի ունկնդիրն ունի ընկալման բարձր արվեստ,
ինչը մարիա քաղաքում որքան էլ զարմանալի կհնչի, բայց հաճախ է բացակայում։ Իսկ այն, որ առաջին հայկական ջազ պարբերականը լույս տեսավ Գյումրիում, արդեն հպարտանալու տեղի էր տալիս։ Ընդ որում ոչ միայն կազմակերպիչների, հայ ջազմենները մեծ ոգևորությամբ ընդունեցին ջազ ինֆո ամսաթերթի ծնունդը։ Նախագծի շնորհիվ, որ մենք այսօր ունենք ջազ ինֆո թերթ, ես Երևանում, որ ասում եմ այդ մասին, մարդիկ զարմանում են։ Երևանի հսկայական քաղաք պետությունը չունի որևէ ջազային, ջազի մասին պատմող որևէ կես էջանոց թերթ, բայց այսօր Գյումրին ունի ամսաթերթ ջազ ինֆո։ Այսօր Գյումրին, այսօր գյումրեցին կարող է ամեն ամիս գնալ եւ լսել ջազ համերգ։ Ի դեպ, ոչ ռայոնի մակարդակի։ Այնպես չի, որ գիտեք ինչ կա, մենք ունենք ընդամենը դաշնամուր, թողքան նվակեն, չէ, արվում է ամեն ինչ, հրավիրվում է ամենալավագույն բենդերը հանրապետության։ Բայց ավելի շատ դա անկալվում է որպես երևանյան մենաշնոր, այսինքն մայրաքաղաքում էր դա միայն, բայց դուք ապացուցեցիք, որ միայն մայրաքաղաքը չի, ճիշտ է, հրավիրված մարդիկ այն մայրաքաղաքից եւս, բայց այն, որ Գյումրիում տեղի ունեցավ, այն, որ լսարանը գյումրեցիներն էին, նշանակում է, որ ջազը նաեւ հայկական ջազը նաեւ Գյումրվա կարելի անվանել, Գյումրվա ջազի էլեմենտներ կան։ Ուրախություն է, որ ջազը սկսեց դառնալ հանրային, նաև ակումբից դուրս եկավ, մեր ջազային ակումբը ստեղծվեց, ես ուրախությամբ այդ ջազային ակումբը այցելում եմ մինչև այսօր, և միայն ակումբային տրամադրություն չի բերում, մասսայականություն է բերում ջազը, դա Սուրբարակիչ հիվանդության պես բան է։ Ես համարում եմ, որ ոնց որ թատրոնը մեր մասնագիտությունը, եթե սկսես սիրել ջազ, ջազով կապրես եւ կշարունակես ապրել այդ ջազով։ Մի նախագիծ, որը չունի ոչ մի շահույթ, ունի նպատակ ժողովրդին լսելի դարձնել ճաշակով երաժշտություն։ Ես կարծում եմ դա էր։ Առաջին հերթին հաջողություններից մեկը նաեւ համարում եմ, որ նվիրում կար, այսինքն կազմակերպիչների կողմից նվիրում կար չհանձնվել, լսելի դարձնել։ Իմ կարծիքով երևի ամենամեծ հենց հաջողությունը դա էր։ Մի գուցե կլինեն մարդիկ, ովքեր կկարծեն, որ Մկրտիչ Մանուկյանը այս համերգների ընթացքում կարողացավ բնակարան մեքենա եւ 1-2 ավել շքեղություն իրեն թույլ տալ, բայց չէ, մենք բոլորս գիտենք, որ մենք ապրում ենք Գյումրիում եւ չլինելով կոմերցիոն նախագիծ, այս ամենի ընթացքում հաջողվեց ստանալ որոշակի հոգեվոր արժեք։ Մեր իրականության մեջ, չգիտես ինչու, հոգեվոր արժեքների մասին դադարել են խոսել։ Հայաստանում եւ Հայաստանից դուրս շատ լրատվամիջոցներ, շատ ամսագրեր, շատ կայքեր արձագանքեցին, հարցազրույցներ վերցրեցին, հետաքրքրվեցին մեր նախագծի մասին, իսկ ցավով եմ ասում, մեծ մասը Գյումրի լրատվամիջոցների ընդհանրապես չարձագանքեց։ Դա իրենց իրավունքն է, բայց մի քիչ վիրավորական է, ես կուզենայի, որ այն բոլոր հեռուստատեսությունները Գյումրի ներկալինեին համերգներին, լուսաբանեին եւ հեռուստադիտողին էլ տեղեկացնեին, որ Գյումրիում կա նման նախագիծ, որովհետեւ այս նախագիծը, եթե ինչ-որ մի հատ հեռուստատեսություն կարող է ասի, որ նախագիծը կոմերցիոն է կամ նախագիծից ինչ-որ շահույթներ ունենք, չարաչար սխալվում է։ Համերգաշրջանի բոլոր համերգներն անցան լեփ-լեցուն դահլիճում։ Հասարակական նման հետաքրքրությունը պատահական չէր։ Համերգաշարի ավարտին, երբ հետադարձ հայացք է ձգում դեպի սկիզբը, ակնհայտ է դառնում, որ ունկնդրի մասին մեր ծայրահեղական պատկերացումները չեն համապատասխանում իրականությանը։ Նախագիծը բեկումնային իրադարձություն էր Հայաստանի, իսկ այս տարի նաև ԱՊՀ մշակութային մայրաքաղաք Գյումրիի երաժշտական կյանքում։ Վերջին համերգն էլ անցկացվեց հենց այդ շրջանակներում, ստանալով նաև քաղաքապետարանի աջակցությունը։ Վերջի երկու համերգին արդեն նոր մեր նախագծի կողքին է Գյումրու քաղաքապետարանը, մինչ 4-ը համեր կարող ենք մեր միջոցներով եւ մեր ընկերների, մեր հովանավորների միջոցներով, բայց ես կուզենայի, որ ավելի լուրջ մոտեցում ցույց տային պետական այրիկ, ավելի լուրջ վերաբերվեին այս նախագծին, որովհետեւ ինքը բավականին մեծ հնչողություն ունեցավ ոչ միայն Հայաստանում, նաեւ Հայաստանից դուրս։ Մեր քաղաքին շատ է պակասում նման միջոցառումներ, այսինքն որ եւ որպես քաղաքային իշխանություններ ներկայացուցիչ եւ որպես ուղղակի անհատ, ես կարծում եմ, որ ձեր գործունեությունը նպաստում է Գյումրու այն կերպարը, որ Գյումրին դա ներկայացվում է շատ հաճախ մեր մամուլով, այլ
հացականներով եւ դուք այն փոքրիկ հատվածներից մեկն եք, որը որ ստիպում է Գյումրին այլ տեսանկյունից, այսինքն որպես իսկական տեսանկյունից մշակութային քաղաքի։ Լսելով կուտակվում են ինտոնացիաներ եւ մի օր դա որակ է դառնում հարազատությունների մեջ մտնում, դա շատ կարեւոր բան է եւ այդ համերգները միշտ պետք է լինեն եւ անընդհատ պետք է լինեն, շարունակական պետք է լինեն, որպեսզի այդ մեր աճող սերունդը դաշտ ունենա եւս մեկ երաշտարվեստի մեկ ուղղությամբ շփվելու։ Կուզենայի, որ այդ համերգը լիներ ստադիոնում։ Ես կուզենայի, որ այս լեննականցները այնքան ապրեին ջազով, որ մեզ դահլիճը չբավականացներ այդ հանդիսատեսին։ Ես կուզենայի, որ ինքը լիներ մի քանի օր, ես կուզենայի, որ ինքը լիներ ջազային փառատոն, 4-5 օրով ջազային փառատոն, որ այս դահլիճը չբավականացներ հանդիսատեսին։ Չնայած որ վստահ եմ, էլի այս դահլիճը քչություն է անելու։ Ռիսկ կար, որ գուցե հանդիսատես չունենա, գուցե լսելի չլինի, բայց փառք ու պատիվ երաժիշտներին, փառք ու պատիվ կազմակերպիչներին եւ իհարկե հանդիսատեսին, գյումրեցի, որ սիրեց ջազը, լսեց ջազը եւ կարծում եմ, որ այս նախագիծը շարունակություն կունենա, քանի որ նպատակը շատ պրոֆեսիոնալ է ինձ համար։ Վստահ եմ, որ այս համերգը նաեւ նորի սկիզբ կլինի, որոշակի առումով նաեւ եզրահանգում եւ նորի սկիզբ կլինի եւ հաջորդ արդեն երկրորդ տարվա ընթացքում համերգներն ավելի հաճախակի կլինեն եւ գյումրեցի հանդիսատեսն էլ կլինի ավելի ոգևորված։ Ամփոփելով իր գործունեության 1 տարին, նախագիծը մեծ անակնկալ է նախապատրաստել գյումրեցի ջազասերներին՝ տոնական գալահամերգ համերգաշարի բոլոր խմբերի մասնակցությամբ։ Նախագիծն այս 1 տարվա ընթացքում ուներ իր ասելիքը, որը արդեն վստահորեն կարելի է պնդել՝ տեղին էր, ժամանակին ու հիմնավորված։ Եկել է իրական արվեստը գնահատելու ժամանակը։